խաղալիքների գիրակ շրող մեծամասնությունը սերտիֆիկացված չէ։ Ավելին, մենք ունենք դրսից եկած սերտիֆիկատներ, որոնք մի կողմից թվաց է սերտիֆիկատ են, բայց իրականում մեր մոտ ստուգում անցած չեն եւ մաղթանշման մասով մերին չեն հավատալ։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմինը սերտիֆիկատի առկայությունը պետք է վերահսկի, իսկ սերտիֆիկատի անվտանգությունը, սերտիֆիկատի երաշխավորությունը պետք է վերահսկվի համապատասխան հավատարմագրող մարմնի եւ իրականի նախարարության կողմից։ Մենք ստեղծել ենք խորհուրդ տեսչական մարմին, որում ընդգրկվել են դաշտում առավել աշխոշ հասարակական կազմակերպությունները ու ամեն երամսյակ իրանցից վերցնում ենք բոլոր այն խնդիրները, որոնք իրենք բարձրացնում են, երեք ամիս հետո փորձում ենք հաշվետու լինենք, ինչ ենք կատարել։ Մենք գնում ենք, տեսնում ենք սերտիֆիկատը կա կամ սերտիֆիկատը չկա, ասում ենք, դա սերտիֆիկատը, տեսնում ենք երկու օր հետո բերել սերտիֆիկատը, բայց ոնց է ստացել սերտիֆիկատը, չգիտենք։ Դրա համար նաև նայում ենք, որ սերտիֆիկացնող մարմինների շատերը ստաբանտացում ոչ մի անգամ չեն սերտիֆիկացվել, տնտեսվարող սուբյեկտներից շատերը, անգամ այն տնտեսվարողները, ովքեր ի դեպ ասեն, որ ունեն մեծ թվով սերտիֆիկատներ, ունեն խոր անվստահություն սերտիֆիկատի նկատմամբ։ Շատերը կարծում են, որ սա անվտանգություն չի ապահովում։ Սա է մեծագույն խնդիրը։ Մենք չունենք որևէ սերտիֆիկատի մերժում։ Մենք բոլորս փորձում ենք ստեղծենք անվտանգ շուկա խաղալիքների ոլորտում։ Նաև փորձում ենք բարձրացնել իրազեկման մակարդակը, քանի որ այսօր միակ բանը, որը կարող է հավաստել, որ խաղալիքը անվտանգ է, դա սերտիֆիկատի առկայությունը, քանի որ սերտիֆիկատը դա միակ փաստաթուղթն է, որը հավաստում է տվյալ խաղալիքը անցել է բոլոր փորձարկումները ու համապատասխանում է ազգային չափանիշներին։ Կան բավականին ոչ բարեխիղճ տնտեսվարող սուբյեկտներ, ովքեր փորձում են իրացնել խաղալիքը առանց սերտիֆիկատի, ինչը տեսչական մարմնի ուշադրության կենտրոնում է, վատարում են մշտապես ստուգումներ, և մենք փորձում ենք մտցնել առօրյա կուլտուրայի մեջ, որպեսզի սպառողը մտնել ու խանութ պահանջի սերտիֆիկատ։ Տնտեսվարող սուբյեկտները չարաշահելով այդ բանը, որ սպառողները չեն պահանջում սերտիֆիկատ, բերում են, փորձում են ինչ-որ ժամանակ խնայելով, ինչ-որ գումար խնայելով չսերտիֆիկացնել, վաճառեն առանց սերտիֆիկատ։ Այս տարվա ընթացքում բավականին շատ ստուգման արդյունքում, իրականացված ստուգմանների արդյունքում հայտնաբերվել են խախտումներ, տվել են կարգադրագրեր ու նշանակվել է վարչական